Այսօր կորոնավիրուսը ամենաճանաչված դեմքն է։ Բոլորը խոսում են նրա մասին, եւ ցավոք այս կանրատության մեջ տեղ են գտնում նաեւ շատ առասպելական պատմություններ։ Կորոնավիրուսին վերագրում են այնպիսի սուպեր հնարավորություններ, ինչպիսին է 5G ռադիոալիքներով ճանապարհորդությունը։ Սակայն COVID-19-ը տարածված է նաև այնպիսի երկրներում, որտեղ 5G տեխնոլոգիան ընդհանրապես չկա։ Առասպել է նաև այն, որ վարակը մահանում է ձյան մեջ և 25 աստիճանից բարձր ջերմաստիճանի պայմաններում։ Ալկոհոլը ձեզ չի պաշտպանի վարակից, մեծ քանակությամբ ալկոհոլ օգտագործելը հիմնախնդիրներ կստեղծի միայն ձեր առողջությանը։